մոտ մտքեր ձևավորել, չգիտեմ, այս ամենի շատ ինձ ու անհիմն է։ Ընդհանրապես կարելի է մի քանի փաս դնել իրար կողք եւ հասկանալ, որ ընդհանրապես մի դրվագ, որը ես նշեցի ազգային ժողովի դահլիճում։ Ընդհանրապես կարելի էր միջնորդագիրը բերելուց առաջ ունենալ հորը Սեթրակ Արուստամյանի հետ առերես հարցակնություն, որը չի արվել։ Իսկ արվել, չի արվել բացառապես այն պատճառով, որ դրանից հետո տվյալ քրեական գործի հիմքերը բոլորի համար էին պարզ դառնալու, որ շինծու է։ Այսքանը շնորհակալություն։ Արմեննա